Aha, վերադարձանք տաղավար եւ ինչպես քիչ առաջ խոստացել էինք, այսօր Վահոբելյարը մեր տաղավարում է։ Մենք իհարկե խանգարել ենք նրան հանգիստ քնել, բայց պարզվեց միայն մենք չէ, հիմա կիմանանք նաեւ ինչ այլ պատճառներով է այսօր զբաղված Սիլվա Հակոբյանը, որովհետեւ նա մեր տաղավարում է։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Եվ շնորհավորում ենք քեզ։ Շնորհակալ եմ շատ, թող միշտ ձերպես լինեն խանգարողները։ Թող ես չքնեմ միայն ձերպես մարդկանց պատճառով։ Օրը սկսել ես մեզ հետ, դա արդեն իմացանք, բայց նաև մինչ եթերում հայտնվելը խոսում էինք այն մասին, թե ինչ ծրագրեր ունես այսօր, օրը շատ զբաղված է և կարծես տոնական շատ չէ, պատմիր մի փոքր, ինչ պիտի անես այսօր։ Այսօր տոնականի հետ նաև համատեղելու եմ գործնականը, տեսալովակի նկարահանում ունեմ, որը զուգ երգ է, շատ շուտով կլսեք, այդպես, այստեղից մենք միշտ ապելու։ Վարդան Գալստյանի, ով հեղինակ կատարող է, շատ-շատ հիթերի հեղինակ է, որը ներկա օրերին բոլորս լսում ենք, իր հետ է, բայց բացի իրենից էլի սպասվում է երկու զուգերք, որը կարծում եմ մի զուգերքը էլի մինչև տարեվերջ կհասցնենք, ներկայացնենք, մյուսը տեսնենք, ոնց կստացվի։ Աշխատանքային ծննդյան օրը։ Իրականում քիչ առաջ, երբ մենք հետևում էինք ձեր տանը, ինչպիսի Երուսաղեմ լինում առօրյայում, ինչպես ես հասցնում համատեղել երեխաների խնամքը, ընտանեկան հոգսերը և իհարկե աշխատանքը, մայրիկի ամենաբարդ ու պատասխանատու աշխատանքը և նաև նկարահանումներ, երկի ձայնագրություններ, ստեղծագործական այս աշխատանքը, որ կրկին բավականին բարդ ու ծավալուն է։ Դե, ես հասկացել եմ, որ կյանքում ամենաբարդ մասնագիտությունը դա մայր լինելն է, որովհետև պետք է փորձես համատեղես, իսկ ես փորձում եմ համատեղեմ։ Ճիշտ է, մի պահ ավելի շատ ինձ մոտ երեխաների խնամքներ առաջնային պլան, երկրորդ պլան մղվել էր գործնականը, բայց հիմա փորձում եմ տեղերով տեղափոխել, այդ հարցում ինձ տատիկներն են օգնության գալիս, որովհետև բոլորն էլ պատրաստակամ են և ուզում են, որ ես միշտ ինձ լավ զգամ, թե գործնականում, թե բալիկներիս հետ միշտ եմ լավ զգում, դրա մասին խոսք չկա, յուրաքանչյուր հոգնածություն իրենց հետ անցնում է, յուրաքանչյուր պրոբլեմ իրենց հետ անցնում է, այս տարիքում 36-ում կարող եմ ասել ամենա ինքնաբավ ու երջանիկ ինեմ։ Ասպես ասեմ։ Այն ինչ է ծննդյան տարեդարձի ամենալավ նվերն է, չէ, ավել ոչինչ պետք չէ։ Իսկ աղջիկները հասցրել են արդեն շնորհավորել ու իրենց նվերը տալ մայրիկին։ Դեռ չէ, որովհետև սովորության համաձայն կեսգիշերին են ինձ միշտ շնորհավորում, քանի որ կեսգիշերը շատ կեսգիշեր էր իրենց համար, իրենք արդեն քնած էին, առավոտյան էլ ինձ չեն տեսել, շատ վաղ եմ դուրս եկել, բայց դեռ ամեն ինչ արջևում է, համենայն դեպս Միլան արդեն գիտակցում է, մամա վաղը քո ծնունդ, նա ես գիտեմ վաղը քո ծնունդ, այսպես, հա, սպասում եմ։ Պիտի խոսենք նաև Միլայից իհարկե, որովհետև թե տեսանյութից առաջ այդ մասին խոսեցինք, ու դուստրերի մասին մասնավորապես Միլայի մասին, և տեսանյութում եւս տեսանք, հիմա ի վերջո ով է ավելի հայտնի, դու թե Միլան։ Ես արդեն կասկածներ ունեմ, որովհետև Միլան շատ հայտնի է, շատ մեծ թվով հետևորդներ ունի։ Երբեմն Միլայով են ինձ ճանաչում, դարձյալ ինչի մասին է խոսքը, եթե ես օրինակ, ընդհանրապես ես կյանքում քիչ չեմ շպարվում, շատ այսպես անմիջական տեսքով եմ ժողովրդի մեջ լինում, ու եթե մարդիկ կասկածներ են ունենում, ես եմ, ես չեմ, եթե Միլան ինձ հետ է, արդեն հասկանում եմ, որ ես եմ։ Հա, այնպես որ Միլայի մայրիկն է, Սիլվա։ Հա, Միլայի մայրիկն է։ Բայց դե չգիտեմ, Միլան ինքնստինքյան դարձավ այդպիսին, չեմ դարձրել, այդպես դարձավ։ Ձեզ օրգանական բնական ճանապարհով ամեն ինչ ստացվեց։ Շատ կարևոր է, որ հատկապես սոցիալական հարթակների այդ շատ խիտ Երուսաղեմի մեջ միևնույնը Միլան չկորցրեց իր մանկական գույնը, պայծառությունը, և բնականաբար իր էջը հենց նա չի վարում, այլ ով է զբաղվում, մայրիկն է զբաղվում, ինչպես ես կարողանում համատեղել։ Եթե, իդեպ ասեմ, դա էլ այնպես չի, որ ես համատեղում եմ, որովհետև եթե մոտ ակտիվ է, Միլայի էջն է տուժում, եթե Միլան ակտիվի մեջն է տուժում, բայց փորձում եմ շատ, այդ էլ է շատ դժվար, էջերը, հա, այդ բալանսավորել շատ դժվար է, բայց փորձում եմ, որովհետև ի վերջո Միլան էլ բավականի մեծ հետևորդներ ունի տարբեր հարթակներում, և այդ հետևորդները միշտ սպասում են, կարոտում են Միլային, պահանջում են անգամ, որ ինչ-որ նոր վիդեոներ իրենից լինի, ինչքան էլ Միլան բավականին արդեն մեծացել է, 5 տարեկան է, բայց իր քույրը հիմա այն տարիքում է, որ ամենահամով տարիքն է իր մոտ, մի խոսքով
փորձում եմ իրենց էլ ներկայացնել նոր բաներ, վիդեոներ, որ իրենք էլ կարոտած չմնան։ Բայց ճիշտ է, որովհետև իսկապես լուրջ աշխատանք է, ես ինքս եմ անգամ համոզում, ինձ հիմա ընկերներս անդադար հորդորում են, ասում են սոցիալական աճերը պիտի ակտիվ պահես, պիտի ակտիվ պահես, բայց ես փորձում եմ ակտիվ պահել, հասկանում ես, որ ընդամենը մեկ նկար հրապարակելով կամ տեսանյութ հրապարակելով չէ, իսկապես պիտի ստեղծես այդ ամենը եւ դա ամրելի աշխատանք է։ Ֆորմատ ստեղծես, ամեն տարիքում հատկապես դե մենք արդեն կայացած ունենք մեր ֆորմատը, բայց բալիկների դեպքում իրենք անթադ փոխվում են տարիքի հետ, իրենց նախասիրությունները, հա, ու ես էլ այդ ֆորմատները գիտեմ, որ մեկը անեմ, բայց հաստատ է, որ շատ լավ ստացվում է եւ դրա մասին ամենամեծ փաստը գա, հետեւորդ դերի թիմը։ Այո, շատ դեպի երաշտությունն ենք գնում, տեսնենք, հա։ Այդ անցումը երեխայի մոտ ինչպես եղավ, պարզապես մայրիկին տեսնելով որոշեց, որ պիտի նմանվի քեզ ու շարունակի քո ճանապարհը, թե փոքր ժամանակվանից ինչ որ զգում էիք, որ կարողանում է երկել, ստացվում է եւ փորձեցիք նաեւ դուք ուղղորդել նրան։ Ես ճիշտ ասած իրեն չեմ ուղղորդում ու չեմ ստիպում։ Երբեք չեմ ասում դու պետքա դառնաս երգչուհի, չէ, կա իր մեջ, ինքը ծնված օրվանից երաժշտությունը իր մեջ է, եթե ինքը անգամ նկարում է, նույնը փոքրս, եթե նկարում են, երաժշտությունը իրանց մեջ է, իրանք քթի տակ կերկեն կամ չգիտեմ, սիրելի երգեր ունի ինքը նախընտրած, որ այդ երգերը դնում է, այսպես երգում է, բայց ապագան ցույց կտա, ընդհանրապես իրեն չեմ ստիպում։ Ինչ այդ պահին իրեն հաճելի, անգամ եթե ինքը ուզում է ստոպ, հա, դադար, ոչինչ չի ուզում անել, ես ոչինչ չեմ ստիպում իրեն, որ ինքը անի դա։ Դա միանշանակ ամենաճիշտ մտածումն է, որպես ծնող, որովհետև երեխաները պիտի ունենան իրենց երազանքները, այո, իրենց ճանապարհը, եւ ծնողները միայն պիտի օգնեն այդ ճանապարհին։ Եվ կարծես ձեր ընտանիքում երաժշտությունը անբաժան է, ընտանիքում, որովհետև բոլոր այդ երաժշտության մեջ եք տարբեր ուղղվածություններով, ու կարծես այդ անցումն էլ շատ այսպես բնականոն է ստացվել երեխաներին անցնող գեները, բայց իրականում խոսենք նաև քո զբաղվածության մասին, որովհետև եթե Միլան կարողանում է դադար վերցնել իր սոցիալական էջերում կամ պարզապես երկելուց, կարծես դադար քո կարիերայում մենք չենք տեսել որպես այդպիսի։ Չի զգացվել, որովհետև այո, նոր տեսահոլովակների այսօր էլ գնում ես նկարահանվածներ, համերգներ, ինչպես ես այս ամենը կարգավորում, առաջիկայում արդյոք սպասենք տեսահոլովակների մասով արդեն իմացանք, համերգներ, որտեղ կարող են կենթանի հնչողությամբ քո հավատարիմ երկրպագունները գալ քո համերգին։ Հա, իհարկե, հենց մի քանի օրից, մոտարապես 5 օրից մեկնում եմ Ռուսաստան, 10 համերգներ պետք է ունենամ Ռուսաստանի 10 քաղաքներում, մենա համերգներ։ Ինչտեղության ընթացքում յուրաքանչյուր օր ես համերգներով հանդես գալու։ Ամեն օր։ Ամեն օր։ 10 օր շարունակ։ 10 օր շարունակ։ Եվ ես միայն կարող եմ նախանձել էներգիայի չափաբաժնին։ Էներգիան իրականում անսպառ։ Հա, եթե դու սիրում ես քո աշխատանքը, ու հատկապես այդ հանդիսատես այնքան սեր է տալիս, եղել են դեպքեր, երբ որ ես անգամ ձայն չեմ ունեցել, մրսել եմ, հա, այդ տուրերի ընթացքում, շրջակայությունների ընթացքում, իմ ձայնը քաշվել է, չէ, ես այնքան վատ եմ զգացել, բայց անգամ այդ պահին հանդիսատեսին ձոքնել է իմ երգերը երգելով, բարձր, հավասար, մինչև սկզբից մինչև վերջ, մի խոսքով բեմը դա մի կախարդական սենց հատկություն ունի, չգիտեմ, անգամ եղել այն մենահամերգներին Վայքում կամ Երևանում, երբ որ էլի ձայն չեմ ունեցել, բայց երբ բեմը դուրս եկել, 2-ից 3 ժամին ձայնը եղել է, հետո նորից գնացել է, այդ մոգական բան կա այդ ամենի մեջ, ու ամենակարևորը, եթե սիրում ես, չի կարա վատ լինի, էլի։ Իսկ ես շատ կարոտել եմ իմ հանդիսատեսին Ռուսաստանաբնակ եւ սպասում եմ իմ մենահամերգներին։ Մենահամերգներ Երևանում եւս կլինեն առաջիկայում կամ գուցե արդեն հաջորդ տարի։ Ես այսպես ասեմ, ես հոգեպես եւ ֆիզիկապես պատրաստ եմ դրան։ Մնում է, որ մնացած տեխնիկական հարցերը եւ առհասարակ ամեն ինչ լավ լինի, դասավորվի ապագայում եւ ես պատրաստ եմ իմ Երևանյան հանդիսատեսին նորից հանդիպել, որովհետև իրենց էլ եմ շատ կարոտել։ Նշեցիր, որ իհարկե քո կյանքում, ինչպես նաև ստեղծագործական աշխատանքային կյանքում մեծ դեր է խաղում քո ընտանիքը, եղբայրդ, քույրը, այո, եւ իհարկե չեն կարող չխոսել եւ այս բանը իհարկե չողջունել նաեւ Մանեին Հակոբյան, մեր գործընկեր, եւ պատահական չէ իհարկե, որ այսօր մենք նաեւ խոսելու ենք մանկական Եվրատեսիլի մեծ ներկայացուցիչի հետ, Լեոյի հետ, եւ վստահ եմ, որ շատերը գիտեն, որ քույրդ Մանե Հակոբյանը մանկական Եվրատեսիլի ամենահիթային, ամենաստացված երգերից երկուսի
Մարսի հեղինակն է։ Եվ ամենաառաջին այո երազանքների բարի փերին էր, դա այնուհետև Բետի արևի մարտիկ են, եւ որ ամենակարևորն է մեծերի Եվրատեսիլի Ինգա Անուշի, դու կհիշես վստահաբար, Ջանջան երգը, որը ես կարող եմ փաստել եւ վկայել, յուրաքանչյուր տարի երբ մենք գնում ենք Եվրատեսիլ, միշտ առաջինը հիշում են Հայաստանից Ջանջան երգը։ Բոլոր երկրպագունները այսքան մինչ օրս ակտուալ է։ Եվ իհարկե Մանեն նաեւ շատ մեծ դեր է խաղացել քո կյանքում, ստեղծագործական կյանքում, ուզում եմ այդ մասին էլ մի փոքր խոսել։ Մանեն եւ եղբայրս Էդգարը, դե հայրս, մայրս, իրենց մասին չեմ խոսում, որովհետեւ ամեն ինչ մամայից է սկսել այդ երաշտական ջիղը փոխանցվել, հայրս հետևողական լինել, մինչ օրս դե քույրս ու եղբայրս այդ ամեն ինչի ամենամեծ դերն են տարել, որ ստեղծել են մնայուն երգեր, անցել է մոտավորապես արդեն կարելի ասել 20 տարի, բայց այդ երգերը չեն հնանում, իրանք միշտ ակտուալ են, մեկ-մեկ անգամ մոտենում են ինձնից բոյով երիտասարդներս, մենք ձեր երգերի տակ ենք մեծացել։ Այդ ինձ համար այն, որ մենք մտածում եմ այդքան մեծացել եմ արդեն, բայց համել շատ ողջունելի է, որ այդ երգերը դեռ ապրում են, ու շնորհիվ Մանեի, Մանեին ես միշտ ասում եմ, դու հիթացին ես, ու ես քեզ շնորհակալ եմ, եղբորս, ընտանիքիս։ Մենք նույնպես շնորհակալ ենք այդ ապրող ստեղծագործությունների համար, որոնք նաև նոր շունչ են ստանում, հաշվի առնելով սպասվող համերգները։ Մենք չենք չարչարի քեզ խնդրելով, որ մեր տաղավարում երգես, բայց քանի որ այսօր ծնունդ է ու վստահ են հեռուստադիտողները, գոնե էկրանից այն կողմ ուզում են լսել քեզ, հիմա դիտենք տեսահոլովակ, վերադառնանք ու շարունակենք զրույցը։ Արդեն սիրված հիթերը նոր շունչ են նաև ստանում եւ շարունակում են մնալ պահանջված Սիլվա Հակոբյանի կատարմամբ։ Շնորհակալ ենք այս ապրող հիթերի համար, այս ստեղծագործությունների համար եւ իհարկե ծնունդը առանց ծաղիկների չի լինում։ Ստեղծել տեսահորովակի ընթացքում։ Շնորհավորում ենք քեզ մեր ամբողջ ստեղծագործական խմբի անունից եւս մեկ անգամ։ Շնորհակալ եմ ձեզ ինձ հյուրն գալելու համար։ Գիտեք, տարեց տարի հասկանում եմ, որ յուրաքանչյուր մարդու երջանիկ լինելու համար սերն է պակասում։ Իսկ ես այդ սերը ունեմ, ես այդ սերը փոքրուց Աստված ինձ լիքը օրհնել այդ սիրով, իմ ընտանիքի անդամների կողմից, ինչպես նաև իմ հանդիսատեսի կողմից, որ մինչև որս այդ սերը ապրեցնում է ինձ, իմ երգերը, ու այդ սերը փոխադարձա, շատ-շատ եմ սիրում ես իմ ժողովրդին, իմ հանդիսատեսին, իմ հայրենիքը, սիրեք իրար, շատ սիրեք, որովհետև այդ իրոք ապրեցնում է իրոք սերը։ Եվ թողեց սերը գնալով միայն ու միայն ավելանա, բազմապատկվի հարյուրակներով ու թող շարունակի ապրել քեզ հետ, ապրեցնել նոր ստեղծագործությունների տեսքով էլ կստանանք այո։ Որ բոլորիս տա, որ մենք էլ քեզ պես կարողանանք անգամ մեր ծննդյան օրը շարունակենք աշխատել գնալուների եւ ստեղծենք մեր արվեստը։ Շնորհակալ եմ։ Շնորհավորում ենք ու շնորհակալ ենք քեզ։ Շնորհակալ եմ ձեզ, անխափան եթեր։ Ինձ էլ անխափան նկարահանում էր։ Անխափան աշխատանքային գրաֆիկ, բայց քանի խոսեցիր հայրենիքի, ծննդավայրից, հիմա մենք միասին տեղափոխվելու ենք Վայոց ձորի մարզ, որպեսզի պատմենք, ծանոթանանք Եղեգնաձորում ապրող կիթառահար եւ կիթառագործ Արմեն Վարդենյանի մասին, ով նաեւ դասեր է տալիս եւ 70-ից ավելի սաներ ունի։ Առաջարկում ենք հիմա տեսանյութի միջոցով ճանաչել նրան։